Զարգացումը 5 տարի հետո պատկերացնում եմ, որ մենք ունենք ներդրված էլեկտրոնային համակարգեր, այսինքն մեր խաչմերուկներում, որոնք որ նույնպես աշխատում են արհեստական բանականությամբ, մենք ունենք ամբողջապես գործող ֆունկցիոնալ հանրային տրանսպորտ, արդեն իսկ ձեռք բերված 250 18 մետրանոց ավտոբուսներով, ունենք տրոլեյբուսային պարկը ամբողջապես համալրված է, այսինքն այս 45 տրոլեյբուսով մենք դեռևս ամբողջ պարկը չենք համալրում։ Մեր պլանով, եթե չեմ սխալվում, պլանավորվում է մոտավորապես ունենալ 100-ին, 100-ից մի քիչ ավել տրոլեյբուսներ։ Ունենք մենք ընթացքի մեջ Աջափնյակի մետրոյի կայարան կառուցվող, մենք իրականում կանաչ տարածքները, հանրային տարածքները, հետիոտնային քայլելու համար հատվածները ընդլայնված են, հետիոտնի համար Երևան քաղաքը ավելի հասանելի է, շարունակվում է ծրագիրը ավելի հասանելի դարձնելու քաղաքը անվասայլակով եւ մանկասայլակով անձանց համար։ Միայն այս տարի մոտավորապես 500 թեքահարթակներ ենք դրել քաղաքում եւ 5 տարի հետո կարծում եմ կարելի ասել մեր վարչական շրջաններում մեծ ծավալով այդ ծրագիրը արդեն իսկ իրականացրած կլինենք։ Երևանը ուղղակի էականորեն ավելի հարմար քաղաք է լինելու 5 տարի հետո համեմատած այսօրվա։